Բարի լույսը սկսում ենք այս պարոնով, որ հագնվել է սպորտային, արի վեր կալ բանանը, թե տարի։ Մեր մոտ ժամը 9-ից, էսա 10-ը պակաս, իմ ժամը 5 րոպե առաջա, արի ստեղ։ Երեք ուրեմն։ Արի ստեղ։ Ստեղ վարունգ մարունգ գիտեք ասել եմ, երեք նկարել եմ, երեք ուրեմը չհասկացա էլ, թե ոնց ջնջվեց վիդեոյիս սկզբի նկարած տահերը, են որ ենքան հետաքրքիր, իրան միամիտ համ խոսացնում էի, համ նկարահանում, են էլ ափսոս ջնջվեց, ար։ Բան որ ասիր, բան անես ուզում։ Չես ուզում։ Դու գիտես, Ալեքս ջան, այնքան ֆետի ստանում ես դպրոց։ Դե մի հատ բարելույս ասա սիրան։ Բարելույս ուշացիերի բանանքներ։ Իմ տղեն ինձանից խռովել է, ինչ ա թե այն կարճա թե կարմիր մայկեներ ուզում։ Բայց թե նրանով էլ արդեն ցուրտ է։ Դու ուզում ես կարմիր գույն մայկա ունենաս, իրար հետ կառնենք, իրար հետ կառնենք այդ գույն մայկը, հասկացանք իրար։ Հա, դու դնանք Վանաձորից կառնենք, համաձայն, բարեշեցինք, չէ, Հա տենց խռովաս դասի տես գնա։ Օհո։ Այ էդ լավ չէ։ Մի հատ սենց կոնֆետիկ դնենք սումկեն, ահ, դու որ մասում ես դնում։ Նուշ չես ուտում։ Չէ, թող, այսօր ունեք շախմատ։ Չունենք, շախմատ չկա։ Ալես հավաքի քեզ։ Այսօր կա դնենք, ասա խեք ես քրքե։ Նայեք, իմ դասավորածը չի հավանում։ Շուտ տարա, Ալես։ Այդ էլ դիր, շուտ արա արդեն կուշանանք, երկու րոպե ունենք ժամանակ, որ դուսնեն։ Ճխլում ես տենց, Ալեքս, ոնց դրած էր, նենց դիր։ Ալեքս, շուտ շուտ հավաքի այդ բայուսակըդ։ Ուղիղ դիր, չճխլվի ոչ մի գիրք ու տետր։ Այսօր իրանք ֆիզկուլտուրա ունեն։ Ֆիզկուլտուրա մենք չունենք։ Դրա համար սպորտային է հագնված։ Ալեքս, բայուսակը ձեր կար, սրտիկը։ Ու գնանք դպրոց, տեղ Երևանը արևային է, լավ է, բայց թե արդեն իրան կարճատև թողելը, երեխեք ջան, հանցագործությունը, այս իմ ցուցակը, տետրի մեջ դնեմ տանը, որովհետև դե գիտեք, եթե անդամ ես, ու դպրոցում գործողություն կանելու, պարտադիր ներկայանալու այս ցուցակով, որովհետև չգիտես, որ ժամանակ ով ինչ կբերի։ Այդտեղ մի դիր, Ալեքս, մենք աղբաման չունենք, դու չգիտես իր տեղը որն է, տղա ջան։ 9-ից 5 ապակաս եղանակը լավը, արև, պայծար,
Ամեքսը մեկա։ Այսօր խառնոտա շատ։ Շուտ արա որ ճուշանանք։ Մարտախ դու բացվեմ։ Անսսպի։ Դուս։ Դուս։ Բարև մամ։ Չես բարևում Սոնային, հա՞։ Բարև շանա։ Ու իրա մամային։ Հառաչանանք դպրոց։ Որ ճուշանա։ Գնացիք։ Ուրեմն սիրելիներս, արդեն դեմքով ձեզ ասեմ, ինչ հայղ է վեր կարեղ է նորից, արդեն դեմքով ձեզ ասեմ, բարի, բարի լույս, բարի խաղաղ ամենակարևորը, խաղաղ օր բոլորիս, այսօրվա Ալեքսի մուննատ, չեք պատկերացնի, թե ինչ սենց ախուլ վիճակում էր, ինքը չի ուզում շորհացնի, այստեղ տապակներս եմ տեղավորում գրացած իրիքվա, ու ես մի կերպ եմ համոզել, որ հակել այն շորը, վերջում հասկացա, որ ինքն ուզում էր այն կարմիր մայք եմ հացնի, ճիշտ ասպարտիկ են շատ, շատ սիրում, բայց հաստորեն մայք է ներսիրեց ու արդեն մի տեսակ մայքի սեզոնն է չի, դրա համար չհակցրի ու ինքը ճամփին է, երանի տենայք ոնց ես մուննացուննատ, մամ դու չես հասկանում, ես չեմ ուզում սենց բաներ, բայց թե ուզես չուզես, առայժմ այդ տարբերակնա, մինչև փաստորեն դուրս եկավ, ինքը գունավոր շորեր սիրողա, գիտեմ էլի հարցնելու եք, բա չեն նեղվում, որ դպրոցում խոսքի օրինակ սպարտիվկով են գնում երեխեքը, չէ, քանի որ բոլորերը, սենց ասեմ, եթե Ալեքսի հակին տեսնեք սպարտիվ կամ սպորտային, նշանակում է այդ օրը ինքը ինչ ունի, ֆիզկուլտ ունի, վայ ուղեղս ուրիշ տեղա, մտքով դեռ դպրոցում եմ, այնպես որ իսկ այսօրվա տեղադրածս վլոգը ոնց եղավ, ոնց չեղավ, սկզբի մասը ջնջեցի, նենց էլ հետաքրքիր բան էր էի նկարել, Ալեքսի են միամիտ զրիցները, դպրոցի հետ կապված, տան մենյուի հետ կապված, ինքը մենյու էր թելադրում, որ մամ սենց կանենք, ես սենց կպատրաստեմ, գոգնոցս կհակնեմ, վերջի շատ հետաքրքիր բան էր էր ասում, ենել ապսոս ջնջվեց, ու ես իմ ձեռով եմ է, ջնջել ենք չեր միամիտ եմ ջնջել, հեռախոսը ստեղ ունի, որ ջնջված ցանկացած էլեմենտ տեղ հավաքվում է, ու որպիսի հեռախոսս չգերծանրա բեռնվի, այդ հատվածն էլ եմ մաքրում, մաքրեցի պրծանով հիշեցի, որ վայ, կարողա ինչ-որ սխալ բան արածելնեմ, արդեն ուշեր, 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 ես էլ որոշեցի, որ բան անեմ, հետաքրքիր հավեսով պահեր ձեզ պարգևեմ, հետո նոր օրվակի սատ վլոգը դնեմ, որ մասը որ մնացել էր, քանի որ գիտեմ, Ալեքսի երկը բոլորը տեք սիրան, բաժանորդում եմ ջեմա բը, սենց ասեմ, որ ինքը հասկանա ում մասին ախոսքը, երեք կարդում էի, բայց դեռ չեմ էլ հասցրել պատասխանեմ, որովհետև երեք վաբշե մի այլ կարդի խառը օր է, ճիշտ անպատասխան չեմ թողի կպատասխանեմ, բայց երևի թե այսօր արդեն երեկոյան, գրել էր, որ Ալեքսի երգելուց արպասվեցի, հոգիս էլ մի քիչ ալեկոծված էր, խեք չեք պատկերացնի, հնենց դրություն եմ մտնում ցանկացած մարդու,
Քանի որ այդ հոգու ալեկոծվելը բոլորիս հետ էլ պատահում է, էլի։ Ու այդ դեպքում դիմում ենք Աստծուն, ասում եմ, Տեր Աստված օգնի ինձ, էլի ես հոգեվիճակից դուրս գամ։ Ճիշտ է, հենց այդ պահին չի ստացվում, որ հենց դուրս գաս ու քեզ լավը զգաս, բայց հաստատ ստացվում է, գոնե որոշ չափով փոխվի։ Այնպես որ չգիտեմ, մենց էլ կյանքը բարդ է, գոյատևելը դժվար է, մի հատ էլ այս որ այս երկրի վիճակն է, սենց ընդնեմ, ես ուղղակի սարսափում եմ, Հայաստանը քիչ էր, դրա հետ մեկտեղ արդեն մտածում ես նաև Ռուսաստանի մասին, ու ես էլ հենց մտածում եմ ամբողջ ներվային համակարգը, նյարդային համակարգը, ես զգում եմ, որ խախտվում է ու թուլանում։ Դրա համար ինչ համանում, եթե որ չասեմ Աստված ջան օգնի, այս վիճակից դուրս գանք, այլ մարդ չգիտի ինչ անի։ Ուրեմն ես ճիշտ արի, որ վերջը Պետրոս պատրաստ դպրոց գնացի, գտնեմ ու նենց հավես երեխեք, երեխեքի հետ աշխատելը, շպվելը դե, ոչ թե աշխատելը, երևի շխատասեցի, են որ քո երեխուց են կամ շպվում ես ուրիշի հետ ու պահիտակ կամ համեմատում, կամ տարբերություն գտնում, կամ փորձում ես ուրիշ երեխու հոգեբանության մեջ մտնես, վերջ չէ, լի հետաքրքիր պահեր կան, նենց որ ես եկ չգիտեմ, բայց Տեր Աստված մի միայն խաղաղություն եմ ուզում, որպիսի հոգեկան սենց հանգստություն ունեն անգելի, գոնե մի ուղությունով մի քիչ, քիչ մտածենք, նենց էլ կյանքը լի ա պրոբլեմներով, այ հմի առավոտ բարելուսով, դրամադրությունը սնգավ, ասենք շորը ինչ էր էլի, որ Ալեքսը դրամադրությունը գցեց դրա խաթր ու գնաց դպրոց, տարօրինակ ծերի մեղվեցի շատ, բայց թե ոչինչ է, դե դա պետք, ես մի կողմից էլ ուրախանում եմ, որ այսինքը ձևավորվում է իր այեսը, ինքն ասում է, մամա ես չեմ ուզի, ես հագնեմ, փաստորեն չուզեց, այդ սպարծիվ կեն շատ շատ ասիրում, չէի կարում զարթնացնեմ, որ ասի վեր կաց են կարում իր սպարծիվ կետ ես հագնեմ, չեք պատկերացնի, տեղից թռավ, ոչ թե վեր կացավ, են մեր ապսոս, Մայկեն դուրը չեկավ, են որ առել էին, այլ դրա հետ չեր սազա վերջը, ուզում եմ էլի, որ են ամենա, ոնց ասեմ, հասարակ շորն էլ, ճաշակով էլի համահունչ հագնի, սենց ասեմ, դրա համար են նորը չհագցրի, նորը ջինսի հետ ավելի սիրուն կգնի, քան սպորտայինի հետ։ Համզրուց ենք, ոյ, սուրջը ստարորինալ ծևի տաք էր, համզրուց ենք, համել մի կիշտ է սիստենից խոսանք, էրեք շատ շատ ուրախացա, վերջապես մայթերն է տա համարյատ է սարքել են, էս դեպի կամուրջ գնացող կողմերից մի քանի կտոր մայթ համնացել, որ սարգվի ու երկրորդ շերտ ասպատն են անում, էրեխեք վերջապես մեր քաղաքը նմանվում է իրան, քանի որ մենք սովոր չենք ցեխի կեղտի փոշու մեջ մանգալու, ես նկարել եմ, տեսել եք, անգամ մեր երկրորդական փողոցներն են շատ շատ մաքուր, դա համար այսքան, որ ցեխի ու կեղտի մեջ մնացինք փոշու, ոչ թե կեղտի, մի տեսակ դժվար էր, դե բայց թե ամեն ինչն էլ հաղթահարելու է Փառք Աստծուն։ Հիմա հետաքրքիրը գիտեք որն է, որ մենք այսօր երգ ունենք, իմ տղեն չի պարապել ոչ մի հատ բառ, ոչ մի հատ չի երգել,
Ու հետ չգիտեմ ինչ պետք է անենք։ Գնամ գերքի, չգնամ գերքի։ Այն որ ինքը հաճույքով գնում է, այդ բոլորը տեք տեսնեմ։ Մնում եմ դասից գա։ Տենանք ինչ առնեմ։ Թարսի պես էլ այսօր ժամը փոխեց, քանի որ սեմինար ունենք։ Ու պետք է ներկառնեմ, դե բնականաբար այս մազերով երբեք չեմ գնա նստել սեմինարի։ Ուզեմ չուզեմ գնալու եմ համես կողմից, տեսեք արդեն ծերանում ենք, ծերանում այս կողմսին, լավ, որ տեղը տեղին սպիտակում է, ուղղակի մազերս ծածկում է։ Գնամ համ ներկեմ, համ վենեմ, որպեսի ես ինձ իմ կոմֆորտի մեջ ստամ, ու ամեն ինչ ճիշտ լինի։ Այդքան մի բան, սիրելիներս։ Հիմա սուրճ խմենք, գիտեմ իմ հետ սրճողները շատ եք, լավ է, հաճելի է շատ, սիրոք հաճելի է, տեղել մամասեն զանգում, տենամ ինչ կասի։ Ու չեք էլ պատկերացնի, դեմքի ժպիտից արդեն կհասկանաք, որ մամաս զանգեց, որ գալիս է սուրճ խմելու։ Ու ես իմ սուրճը կիսատ թողամ, վեր կենամ ժողովուրդս։ Սուրճ խմեմ, ու մամա ես հետ է, կգնամ փաստորեն, մինչև վաղսահար տարի մոտ։ Այս պահից լավ պահ չի էլ կարողի։ Սիրում այս պահը, որ մամա ծանգի քեզ, ասի կոֆենդիր, չէ ոնց ասի մաման, քաղաքայինով գալիս եմ, կոֆենդիր, դրանից լավ բան հաստատ չկա։ Մի հատ էլ միտք լվանանք, ու սպասենք համար տոտային, այս քանը իհարկե կապանքով էլ է։ Thank you.
գնամ մինչև մազերս ներքեմ նույնիսկ չգիտեմ դար կհասցնեմ մինչև Ալեքսի գալը Մարինա տեսարկեմ թե չէ այստեղ կարևորը արդեն ավել են ջրի մեջ հա ու ես համարում եմ պատրաստ որովհետև ամենա դժվար գործողությունը ավելն է որ փնտրես ու չտնի իսկականից այդ տարբեր Ես աշուն է իր ամարքերով հետաքրքիր է չէ երեխեք ամեն ձևի միտքեր կա ճիշտ համարն էլ մի ուրիշ ձևի է բայց թե որ խորը մտածում ես աշնանգույները խայտաբղետ են էլի համարը տենց էդքան Ara yine bir teç. Haberi var mı? Սպասեմ մամայս բայց ես մոռացել էի որ սև խաղող եմ ունեմ ու կարելի է համել Մերքերը լվացված են, իհարկե այս համեղապսեից ձեզ էլ եմ հյուրասիրում, քանի որ դրսում գտնվող բաժանորդները շատ-շատ են, այն որ ասմա Հայաստանի ջրից ու հողից կարոտել են, գիտեմ էլ ետ ինչ հա, որովհետև նույն կարգավիճակում բարեկամներ ունեմ, հարազատներ ունեմ, դրա համար էլ ասում եմ, դրա համար էլ հյուրասիրում եմ, Ներսի Փարքաշտի, այսօր մենք դարաշրջանում ենք ապրում, բոլորիս տներում էլ համարյա թե կա, այս աշնան պեսկու բարիք, այնպես որ ես ուղակի, կարոտի տեսակետը հաշվի առնելով եմ հյուրասիրում երևի թե կտորնալի այստեղին նոր վասուրջի բաժակն արդեն լվանամ սպասեմ ես մի սուրջի եպսին ու բնականապար
Հենց կրիպ-կրիպ խրգեցիր դպրոց։ Կրիպ չես, այդ քիթը սխտոր մխտոր դրի անցավ։ Հա, լավ արիր։ Ժողովուրդս մամայի հետ սուրսխմելուց հետո ոչ թե քայլում եմ, այլև վազում, որովհետև հստակ ժամ ունեմ պայմանավորված, ես էլ հեչ չեմ սիրում, որ ուշանամ, արդեն գիտեք, կենտրոնական մասը նորից ասֆալտ, ես իմ թե քանի մեքենա կանգնած, այն մարդիկ իրանց երուզերի մեջ են, ու գործ են անում, ես էլ որ ասմա առակ-առակ բազեմ դեպի մազերիս։ Մի ձևի աղմկոտը այս ամին իմ սիրուն քաղաքը։ Ժամն արդեն 10-ն է, ու քանի որ կետրոնը փակ է, դրա համար էլ սենց այս կողմի երուզերը շատ է։ Այ գնաց ամպենջ մաքուր լավը բոլոյդ մաղթում եմ հիանալի օրվա շամնակություն ու գնում առաջ, հետո էլի կհանդիպենք։ Ժողովուրդս, մազերս ներկեցի, այն որ մտածում էի վերջը կներկեմ ու դեռ կգնամ մի հատ էլ մարինադ կանեմ, հաստատ չստացվեց, որովհետև արդեն ժամը 1-ից 10-ը պակաս, ուստեղ են չէ ասում, բանը տնից շուտ դուրս գալը չի, բանը գործի հաջողությունն է, մի մոտ է տենց ստացվել, բայց սիրում եմ այս ներկը, ինքը շատ բնականին մոտ է, գույնը երանգով էլի, ոչ թե պարունակությունով իրա ու վերջը մի տեսակ սորովս հատավ, ոչ թե հատավ կիսվեց գեղեցկության սրահում, բայց թե մեկ-մեկ է դելա պետք, ինչ կարաս, ինչ էլ անես, ուրեմ Երևանից որը կա, հաջորդ օրը
գնացի ներկեցի այդ ամսի 28-ն էր վայ այսօր էլ է 28-ը եթե չեմ շփոթում թե 29-ն 29-ն այսօր հա մի ամիս մի օր դիմացել ենք որովհետև ինչքան ուշ ինչքան գլխի մաշկի համար էլ է լիդավ տենց ինչ անենք սարձվենք առաջ ու քանի որ կենտրոնականը ասֆալտային գործողություններ ագնամ մենք սենց գնանք ստել իմ հետ տանը տեսնում եք ինչ դառնանային ամառային ոչ թե աշնան սեպտեմբերի վերջի այլև ամառային օրը անում ես պահին մեր Ստեփան ավանում այերեք ամուսնուս հետ որ խոսում էի ասմա ընդեղ կա արդին սառնացուրտ կա անձրևա իսկ մեր մոտ թարթասուր է հելավոր մի խոսքով շարժվենք առաջ դնամ երևի թե մի անգամից դպրոց կգնամ Ալեքսիս վերցնելու տեսեք ինչքան սիրուն ա եղել սիրում եմ ես գույնը շատ իմ առաջվա բնական մազերի գույնը այ հենց ես գույնն ա եղել դրա համար էլ սիրեցի սիրելիներս գնացինք ահա արդեն կեսօրն անցավ այն որ ասում էի սեմինարի եմ գնում պատրաստվել եմ շորիկս փոխել որովհետև եղանակը լավ շոգ էր ու մտածում եմ միևնույն նա էլ երբեմ հագնելու այ ես սիրում շորս պայուսակս որ իր հետ համահունչա լավն ա սիրուն ա ու դրա համար որոշեցի որ Սորս ես մյուս դուրն էլ պակեմ Ալեքսն արդեն ընդեղ ոգևորված սպասմա քանի որ տատի խանութ եմ իրան տանելու սեմինարը կարևոր էր շատ չէի կարող չգնալ սենց ասեմ մի խոսքով հիմա տեսախցիկս անջատ եմ քանի որ մենակ չենք տղուս հետեմ ու էլի ծանոտ աղջիկ կա հետես դրա համար գնալու ձեր չեմ նկարի գնամ տեսնենք ինչ ենք խոսում, ինչի մասինը թեման հետո կզրուցենք բաղտադիր ավելի խաց կանաչ
երանգները սիրում են էությամբ հանգիստ եւ նուր էությամբ նուր մարդիկ ովքեր որ պատրաստական են ուրիշներին օգնել գրիչներից որ պետք է լինի հենց կանաչ քանակով տեսողության չէ ուղղակի իրենք ուսում իրենց էությամբ օգնող են իրենք չեն կարող մարդուն մերժել եթե զգում են որ լավ է Դերին մնաց։ Դերին, դերինի մասին շատ քիչ է։ Դերի ծաղիկներով պատված դաշտեր ունի։ Ես եմ, ես եմ։ Ես եմ։ Այո, դերին ունի շատ քիչ, դրա մամային առաջինը դա պատկերացրեց։ Հա, ես դերինը շատ եմ սիրում։ Դուք շատ խելացի եք։ Շնորհ մտա։ Չենք կարող, ես ցանկով ցիկով եւ անսահման էներգիա։ Դերին ինքը լավատեսությամբ ունի։ Եվ նաև նշեցինք, որ այս գույնի նախընտրող մարդիկ իրենք ինքնուրույն են կյանքի դժվարությունները, աշխատում են հաղթահարել ինքնուրույն առանց ուրիշների ներդրություն տալու։ Նաև հարմարվող են եւ հետաքրքրված են։ Մենակ են որանալի իր համար կթավ մասնագիտություն, իր հմտությունները, իր լավ խոհարարները ներօգտագործեց դրանով։ Դա արդեն լավ է։ Հասկանե շնորհակալություն։ Ահա, ստեղ տեսակ չէ, որ համ առանց դեմքի նկարահանում կար, այդտեղ սեմինարից փոքր հատված նկարահանեցի, հոգեբանական թեստ էինք, ամեկս ընտրել էինք մեր տարբերակը, իմ ընտրած տարբերակի դեպքում, մոզերս հասցրեց խճճվի, իմ ընտրած տարբերակի դեպքում ես որոշեցի ձայնագրեմ, որովհետև ուզեցա այդ պահնել ձեզ իմ հետ տանեմ, ճիշտավոչինչ չկա, մենակ սենց պայուսակիս ցեպներ կարծեմ երևում, բայց թե ոչինչ, ու այդ ձայնագրությունից հետո Viber-ից գալիս է երկու հատ նկար, որտեղ որ Ալեքսը թազաշոր հագած ինձ նկար է ուղարկել, այսինքն ես Ալեքսին բերել եմ տվել մամային ու առավոտ արդեն չեմ էլ հիշում, նկարել եմ, թե չէ, ինքը մուննաթով, զուննաթով չէ ուզում են հակի շորը հակներ, եվ իրոք հանել եմ, ուրիշ մայկա էի հակցրել, ինքը տուն եկավ, ասավ հանի, ես չեմ ուզում, հանել եմ ու գնացել եմ մամայիս մոտ, մի լավ տեղը տեղին, սիրտը դատարկել, որ ես շոր եմ ուզում իմ մաման չի առել, տատիկ ես տատի, տատնել տարելա ու առել, արդեն երեխ եք իրոք ամաչն եմ ես, ինչքան կարելի է խեղճ մամայից կախվել ու կախվել, ախեր մամայի են տարիքնա, որ ստորենքի մենք պետք է իրան ինչ-որ մի բան անենք, ոչ թե ինքը մեզ, որովհետև պահել, մեծացնել, վերջել, իրացնողական բոլոր պարտականությունները մարդը շնորհքով արել է, հերիք չի, հիմա էլ գիտեմ, որ խոսամ, պետք է նեղանա, ու դրա համար հեչ չգիտեմ ինչ ձևով մոտենամ, ու ես նեղվում եմ նրանից, որ Ալեքսը Էրեսա էլի առնում, ենս չեմ ուզում, ես իրան ասել էի, սպասի կգնանք Վանաձոր, ընդեղից կառնենք, չէ, բա ոնց կլինի, այտենց բաներ, ինչև է, եղանակը լավ, հավեսով հովացավ, գալուց դե ես ճանապարհը դիքա էլի բարձանում ենք, շոգում ենք, հետս մի աղջիկ կար, ասմա, ինչ հետաքրքիր ենք, չէ, մենք շոգա, ասմենք շոգա, անձրևա, ասմենք անձրևա,
Ասեմ, դե բա մարդ ենք, վերջապես բողոք մենք, էտա, ինչ կարանք, ինչ էլ անենք, ու ես մտածում եմ ժամը 5-ն արդեն, վարունգս մնաց ջրի մեջ, գոնե պետքա ջրից հանել էի, գնամ, սպաղվեմ, երևակայի մարինատով, ու հետո նոր դասով, պատկերացնում եմ ինչ լավ հավեսով ժամանակ են մի անցկացրել տատուտով, ամենահետաքրքիրն է դա, ստեղ ահագին բաներ իմացա Ալեքսի մասին, ասմա որ գալիս ապարապունքների, այդ խմբայինի ընկեր շողիկները, ասմա մեկ էլ կտենաս, մեր համարը սկսեց երգելը, նենց է լավ երգմա, որ հավեսս բերեց էլ է, բա այս շորոս ոնց եմ սիրում, երեխեք չեք պատկերացնի, երևի թե այս տարի արդեն վերջի անգամ հակա կամ կարողա մեկ էլ տեսար վաղն էլ տաքլնի, վաղն էլ հակնեմ, ըտենց մի խոսքով սիրելիներս իչանք, գնանք դեպի մամայիս խանութ, ընդեղ այս ճանապարհի վրա կանաչի էի պատվիրել, կանաչիս վերցնեմ սամիտ, ու գնամ առաջ, սամիտ համեմ, սկմ էի, որ մի բան էլ էի պատվիրել, չէի հիշում ինչ էի պատվիրել, գնամ դրանք էլ վերցնեմ, ու գնամ առաջ, գնացինք, արի դիարի մեր դայացի, լավեր արի կամ, արի դես է կամ մի մամա տեղա, սեն ձեր կետի կողկերի, այդ դի մարուսակի, դու նոր շամբեցի, դու ասեց, դե պտտվի, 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 այդ ես տատիր ման սեն ծարա, մի հատ ես են ծարա, մի հատ ես են, սեն ստատի նման ար, այդ ես, արդ ես, դեր ասան, դա այդ պապա, ինչ Քոքված, հնաներան, արի լա թշերը տոքեմ, շուտ արա, շուտ արա, պրծի շատ սիրունա, դեր ասան լակոտ, շուտ արա, աղջի հարամ իլ դիվրին այմա, ենով դավիտ հաստասան ես վետ անել էր կոմենտներում գրել, բղետ տոցնի թերու նմանա, ենում սիրուն տղենա, այդ ինչ կողական շոր էր ունես, կյան, չի գորում, չի գորում, ասի ստատը մեղկա է, բատքան մեղկ չի, մի ասի էրի, մի ասի էրի, մի ասի էրի, մի ասի էրի, չուն այլ,
Կուրկայլ եմ արի գորքերով համայնք։ Կուրկայլ արներ, բա։ Համայնք։ Դերա սանջը։ Դերա այդ պատրատիվան։ Ես խարախոսով զանգում ու ինձ ասում է շոր ես արդում։ Ու չէ ես ռեխուս պաներ ասում, հա։ Ինչպես պաներ ասում, մամա։ Ասա, ուսում եմ։ Ամենց լսում եմ, ասա։ Ինչ ասեմ։ Իխիղ զանգեցիր խարախոսով, ասա։ Ասի շորդ բարով, մասես։ Մերսի, դու չատեցիք կրա շոր արմ, մամա, դա տպողը աշխատների, մամա շոր չարդի։ Ուի։ Դու մեղկը չես, իսկ սկարու, քանի ան։ Լանացեք, դենը գնացեք, դա դեն այդը քանի անգամ ասեմ, մամա, զանգեցիր ու ասեցի, ասեցի։ Դե ի՞նչ ա գրած շորիդ վրա։ Շորիդ վրա գրած է ատար։ Իսկ ես իմ տատին ասեցի ու իմ հավա շարման արավ։ Հիմա ի՞նչ։ Էտա ռուսացըդ, մամա, խոսա, լսում են։ Ամենից լսում են։ Մամ, թուշըդ կպվեմ ու տան։ Մամ, ես որ մտան խան։ Այ, ես թուշըդ Մամ, ես որ կանք ես ամեն ինչ բացատրեմ։ Այ, ես թուշը տետ ու տեմ կողոտ է։ Կանք ես ամեն ինչ բացատրեմ։ Ես որ տատը իմ հետ եկերն իմ հետ խանում ու իմ համա շորով եմ հացրել նոր ու չերով։ Յոթ հատ շորա հացրել։ Յոթ հատ։ Հա։ Դե դուր տատի, դուր ես կփակեմ։ Սպասիմ, սպասի, որ շոր է եկեր Շալվար էլ ես գույնուններ էլի ասես, կոն է սևլ է։ Սևլ է կոն։ Ինչ ես ասում, մամա, լսում եմ։ Ինչ ես ասում։ Ասում եմ շատ սիրուն է։ Ես Շալվար թուլ եմ, նոր եմ տանտորը։ Մի հատ մտա իմ համար ուկա արա։ Ու չեն կա։ Դեն հերո տար թապի ու արի շորեի վրա չթապես։ Ինձ օգնի։ Կանգնի, հետ, լա։ Աղջիկով բան չտով։ Արի ցավտան, ապրի շնորհակալություն։ Արի մի կոշիկներ չորացնենք, արի։ Արի ցավտան։ Դե ի՞նչ լավ է ինձ հուսը, ո՞տը տեսել է։ Ապի մրեխը։ Իմա ես իմ տատիս կասեմ, էլի ապի լավ։ Էն մեկն է գուստեմ։ Մենք բանա էլ չասես, մենք բանաձորից են կառնելու։ Այ։ Հիասպասի, ստոպ, քաղտապ։ Հիասպասի, լայս։ Ասացի է, էլ բանը չասես։ Սյո, ես իմ տատիս կասեմ գուրկա կանձի։ Չասես, խոսա, նախեք։ Լսի մամա, կարանք ես ամեն ինչ կանձեք։ Էլ չասես, որ ասում եմ բանաձորից։ Հիասպասի, Ես իմ տատիս կասեմ դու գնա կառնի։ Ես մի գոտն եմ վերա։ Տատի, որ ծածան գուրկա բերի ովտով իմ իմ համար դու բերես։ Անպայման, անպայման։ Դու բանաձորը չբերես, չեմ թող տալու արդեն։ Դե պաչեմ, պաչեմ դա։ Քես արդեն բանաձորը։ Ծապի մի ձեռքի վրա քանի մատկա։ 1 2 3 4 5 Բայց ես մի ձեռքի վրա ուշադի ամենաստեղ։ 1 2 3 4 5 Էր էր բանը չասեմ, շատ, ես իմ տատին եմ ասեմ, որ իմ համար էմ միասիկը, էր շորջոտ եմ գնարու եմ գուրկ եմ բերի, որ իմ համար... Ես ճոգեցի, դու գնանի ձեք արը։ Արիստի նստի։ Նարի, նարիկի չէ գարը։ Արիստի նստի։ Նարիկի չէ գարը, բանը, նարիկի չէ Դուք ո՞ր խանութն էիք գնացել, դա ինձ ցույց տուք։ Էն ներքևի։ Չէ։ Դա ո՞ր է։ Էն ու խանութը չէ։ Բայց հաստատ մտան խանութ Մայկա։ Մայկա չորքը կա։ Մամա, ինչ անեմ։ Նա տոպրակը նորմալ բռնի։ Նա, տոպրակը ո՞նց։ Ոչինչ, ոյ քորը, ճյուղ վերա։ Ոչ, թողնա։
Փոփոխի ճոբերը։ Հա, ոչ։ Ես Սաուլիսին եմ։ Բարի։ Բարի։ Այս հասած բաները ծախում։ Այն ոչ ինչ լավ ծիրուն հաստա։ Բայց այս քով ծիրուն խարախոսներ կան։ Իսկ որ ես մեծանամ, փող կաշխատեմ ու իմ համար խարախոս կան։ Դու ամենալավ հեռախոսն ես։ Դու ես ամեն ինչ ընկոսիր շովկա, բայց ոչնա չեմ ծախում։ Գնանք պամատորից կարդնենք։ Սկուզ չգայանք մա։ Արի, դենանք ստեղ սպիրտ կա։ Սպիրտ ես ուզում։ Վիկտոր ստա։ Սպիրտ ուզյակ։ Սպիրտ ունեք հավերցի, պտակ ինձ։ Սիրելիներս ողջույն, ձեզ ասում եմ բարի երեկո, որտեղ բարի լույս, որտեղ բարի կեսօր, բոլորիդ ջերմ բարևներ և իմ աշխատանքային սեղանին դրված բաղադրիչներին նայելով, երևի թե կռահեցիք, որ պատրաստում եմ վարունգի մարինադ, քանի որ մենք շատ ենք սիրում, շատ ենք օգտագործում նամանավանդ աղցանների մեջ, շատ եմ սիրում, իսկ հիմա տարվա եղանակին համահոնջ արդեն պատրաստում ենք վարունգի մարինադ։ Ուրեմն, ինչպես տեսակ, իմ աշխատանքային սեղանին այս պահին երկու թասի մեջ դրված ունեմ վարունգ, մի տեղ տեսնում եք ավելի մանրա, բայց ոչ դեպի սուր մասն եմ մշակել, ոչ դեպի պոչի հատվածն եմ մշակել, իրանց ընդամենը լավ մանրակրկտորեն լվացել եմ, ողջ գիշեր թողել եմ ջրի մեջ իհարկե, բայց նորից եմ ասում, չեմ մշակել, լվանալուց հետո բաժանել եմ երկու մասի, մի մասում ընտրել եմ այսպիսի մի քիչ հաստլիկ, մի քիչ ավելի աղցանների համար նախատեսված վարունգներ, որոնց օգտագործելը աղցանի մեջ ավելի հարմարա, ավելի ճիշտա, և այս մյուս թասի մեջ էլ, ինչպես տեսակ, շատ մանր չեն, կողմիշոններ չեմ ասի, բայց ամենայն դեպս այս մյուս թասի մեջ էլ ջոկել եմ նմանատիպ վարունգները, որ ավելի հաճելի կլինի, ուրեմն պատրաստել սեղանին օգտագործելու համար որպես ամբողջական տեսքով, սիրելիներս, հիմա ինչ ենք անելու, ինչպես է մշակելու, ինչքան ուզում ա, որ ուրեմն վարունգը լավն ա, վնասված չի և այլն, թեթևակի, հեռացնում եմ պոչի մասը, դեպի սուր մասը, և այսպես հերթականությունով ամբողջը տեղը տեղին մաքրելով պիտի մշակեմ, քանի որ այդպես ավելի ճիշտ է, այդպես ավելի մաքուր է։ Էլ չեմ ասում տարաների մասին, որոնք արդեն կափարիչների մասին նույնպես, որոնք արդեն ես լավ լվացել եմ, կափարիչները եռացրել, չորացրել, բոլոր նախապատրաստական աշխատանքները կատարել, բացառությամբ վարունգը մաքրելուն։ Մինչ կմաքրեմ վարունգը, գազաջախին խնդրեմ տեսնում եք կաթսայով ջուր, նախ որ պիտի եղա, կաթսայի ընտրությունը նույնպես ցանկալիա, որ լինի ճիշտ, և այնպիսի կաթսա ընտրեք, որ եթե պատրաստում եք օրինակի համար
2 լիտրանոց կամ 3 լիտրանոց բալոններով, որպեսզի կացայի մեջ բալոնը ամբողջությամբ ընկղմվի եւ մեր մարինատը տեղը տեղին երա, չպխտորվի, չփչանա, ոչ մի նմանատիպ առիթի հետ մենք չառնչվենք։ Հիմա մինչ ջուրը կերա, այստեղ գեղեցիկ մանրակրկիտ ձևով մշակեմ վարունգները, որից հետո արդեն կասեմ ինչ ենք անելու և ոնց ենք անելու։ Խնդրեմ սիրելիներս, տուն ենք եկել, ես արդեն հասցրել եմ այս վարունգի, որ մարինակ պետք անեի, մի մասի համար նկարահանում եմ, ու դրա համար դեռ հագուստը չեմ փոխել, ու հիմա ինչ եմ ուզում ասած, խոսացած, կիսված եմ ձեր հետ, ուզում եմ ցույց տամ ինչեր եմ ավել, կանաչիների տարբեր տեսականի համեմ, սամիտ, պետրուշկա, դրան հենց հենց էլ կուղարկեմ սավնարան, հետո մի հատ կուզենա տախտակ վերցնեմ, ու ուզում եմ մի հատ ընթրիքի հարցերը լուծեմ, քանի որ մաման ասավ ինքն էլ ագարում էր հետացուտի, գործից հետո հոգնած չգա սպասի, թե չէ ինձ որ մնաս մարինատով էի զբաղվելու։ Ես Ալեքսիս ճաշակն էր, մտանք խանութ, ես հավ էի ուզում առնեմ, ինքն էլ ասավ մամ կարամ առնեմ, մեկ էլ մի հատ ինչ որ ուրիշ կանֆետ առավ այդ պահին կերավ, բայց մի երևի արդեն իսկի մոռացել էր այս պեչենու մասին, ուստեղ մի հատ թմբլիկ թոթոլիկ հավ եմ վերցրել, ինչպես միշտ գիտեք, կրծքամիսը կթող ամաղցանի, բայց հավի ես մաղսը մի տեսակ համբուրները շատ էր, հետո կսքիր էր այլ, ես սպիտակի հավերն եմ դվերցնեմ, ու իրանցից գող եմ շատ, հա, մեկ էլ քանի չհավոտվեմ, ստեղ էլ սպիրտ եմ առել, այս իրիկունը, որ արդեն գործեց կպրծնեմ, կասեմ ինչի համար եմ առել, հիմա բնականաբար ժողովուրդս, համ ձեր հետ զրուց եմ մի քիչ, համ էլ այս հավի պոչը ես մեծ հաճույքով շփոշտեցի, որովհետև ինձ դա պետք չի, բայց մարդիկ կան, որ սիրում են ամենահետաքրքիրն է դա, ես չէ, հիմա իրան այս հետ մասնատենք, մի հատ լավ լվանան, հետո կդնեմ համենվի, ուրեմն ճանապարհը որ փագա, երթևեկությունը էս կողմի վրայա, Ալեքսիս ուզում էի խանութ ուղարկեմ, ամեն դեպքում, դեռ չէ սրտիկս, ես աբի ես պրծնեմ, վառոդի մոտ կկանգնեմ, դու կգնաս կգաս, խոշոր աղ, աղ, խոշոր աղ, աղ եմ մոռացել մարինատի համար, բանակս սկսելա չաշխատելա, երևի թե արդեն սրելա ուզում, բայց ինձ թվումա հասկացանք իրար, չէ,
Բայց ուրեմն սեմինարը բավականին հետաքրքիր էր, մտածում եմ ասելու եք ինչի մասին էր, բա ծնող երեխա հարաբերությունների մասին, ավելի շատ շփման, մոտեցման, դա սովորել չսովորելու, այ այդ բաների մասին էր, ու այնտեղ հոգեբանական թեստ էինք, ոնց որ հարց պատասխաններ, նախընտրություն հարցեր ու 4 ձևի տարբերակ, ու մարդիկ ամենքն իրանց տարբերակի պատասխանը լսում էին, բնականաբար ես ընտրել էի դեղինը, քանի որ արդեն բոլորդ գիտեք, չէ, որ դեղին, ու մինչև էդ իրանց ասում եմ, ես սիրում եմ դեղինը, որովհետև դեղինը կյանքա, դեղինը արևա, դեղինը տաքությունա, ջերմությունա, լույսա, հույսա, վերջը սենց թվարկեցի, մեկ էլ ասում եմ, ընդեղ առաջի տարբերակը մեր սպիտակ դաշտկար, իրանք ասեցին, որ տարբերակը սկզբից եկավ միտքըդ, ես ասեցի պարզատեղինը, բայց հետո էլ սպիտակը, հարցինում է ասմա, ոնց կտ, հետո կրահեցի, որ կարելի է ձայնագրել, դուք էլ եսեք, ինձ հարցինում է ասմա, ասմա, ոնց ես էլի պատկերացնում, ոնց կբնութագրես սպիտակը, ասմ եմ, անմեղություն, մաքրություն, պարզություն, մի քիչ դժվարություն, մի քիչ նիտրալ տարածք, ու բանից պարզվեց տեղը տեղին, ճիշտ էր, պատասխանեցի, հետաքրքիրը դա էր, դե հոգեբանությունը այն թեման է, որ մի քիչ նրբություններ սիրող թեմայա, բայց կամաց-կամաց սկսում է իմ դուրը գալը, ամենահետաքրքիրն է դա, օրինակ եթե մի 10 տարի երիտասարդ լինեի, հաստատ կսովորեի, բայց թե հիմա 41 տարեկան, ճիշտ է, կարմիր դիպլոմով կարամ նստեմ երկրորդ կուրս, բայց լականի տարի սովորես, հետո մագիստրատուրա, ընդեղ տարի ու կես 2 տարի ու վսյո, մինչև էլ ես, մինչև էլ են, արդեն տարիքային էլ ջահել կադր չես էլի, ոյ, սենց ասեմ, բայց կամանց, կամանց, եթե անկեղծ, սկսում է դուրս գալը հոգեբանությունը, որովհետև ինքը շատ նուրբ հետաքրքիր հավեսով թեմայա, ոնց որ ես հավին ստացվեց, սիրում կտրտելը մի անգամից ես կրծքամսի կաշին էլ հանեմ, որովհետև կաշին չեմ օգտագործում, մասի սեր եմ տեսակ դուրս չեղ, հարվածի սևա էլի, միշի ես եմ ինչա, բայց թե ամեն դեպքով ժողովուրդս, հիմա հավ է լվանամ, համեմ եմ սրտիկ, ալի հերախոս նանջատի էլի, իմ ձերքերը կեղտուտը, լստեն այկ ինչ մեծ կրծքամիս ունի, չասեմ, որ մի եսքանը կտրեցի, ով հետև պահիտակ դուրս չեքավ։ Անջատ է, սրտիք։